Բարև ձեզ դոկտոր Սեմի հետևորդներ։ Ես բժիշկ Շիրար Մուշեյանն եմ, ստոմատոլոգ, եւ այսօր որոշել եմ կխոսել թերի բուժված արմատախողովակներից, նրանցից բխող խնդրումներից եւ ֆինիրներից։ Թեման ինքնին շատ մեծ է եւ կարելի է ողակի թե մեկ, թե մյուս թեմայից շափատներով խոսել, բայց ਅսօր փորձել ենք ավելի ամփոփ, ավելի հստակ դեպքերը վերաբերան խոսել։ Եվ ստացել ենք նաև նախապես հարցեր, որոնք որ կփորձենք պատասխանել եւ արդեն շարունակել թեման։ Եվ այսպես։ Նախապես ստացել ենք հետեւյալ հարցերը. Ինչ է արմատախողովակը, ինչ ֆունկցիա է այն կատարում։ Էս հարցին պատասխանելու համար ես կփորձեմ մի փոքր ծավալուն ներկայացնել արմատախողովակները, համակարգը, ատոմները եւ այլն։ Եվ այսպես։ Եվ կփորձեմ խոսքսներ ձեզ ավերպել, որ ոչ միայն մեր գոլեգաները հասկանան ինձ, այլ ընդառաջ ոչ բժշկական գիտություն ունեցող մարդիկ, հա, ապացենտները մեր կամ այն անձինք, ովքեր որ ունեն մինիմալ գիտելիքներ ստոմատոլոգիայի ոլորտից։ Ինչպես գիտենք, ատամը բաղկացած է երկու հատվածից՝ արմատային հատված եւ պսակային հատված։ Սակայն հատվածը մենք տեսնում ենք վերանobacillus, իսկ արմատային հատվածը տեսնում ենք ռենգեն անելիս կամ ատամը հեռացնելուց հետո։ Ատամները կախված թե ծնոտի ո՞ր ուղղ Direction-ում են տեղակայված, Օստրոն են մենք տարբեր քանակի արմատներ, իսկ արմատներում արմատախողովակներ։ Արմատախողովակում միարթանութային խորսը կամ ժողրդական լեզով ասած ներվը։ Եվ լինում են դեպքեր, որ կարիք է լինում արմատախողովակի բուժում անել, օրինակ խորը աղտահարված կայոս խորոշների դեպքում, երբ որոցեսը որ հասած է լինում արդեն ներվին, կարիք է լինում կատարել արմատախողովակի բուժում։ Եվ կախված թե ատամը որ հատվածում է, այսինքն արջևի հատվածում է, թե հետին հատվածում է ծամիչ ձամ, ատամների, այս դեպքում արդեն արմատախովակների քանակը տարբեր է, այսինքն ատամի նյարդերի քանակը տարբեր է եւ ուս դրա տարբեր բուժման տակտիկա է պլանավորվում եւ տարբեր տեխնիկությամբ է բուժումը լինում։ Մենք այսօր ընտրել ենք արմատախովակների թերի բուժման հարցը քննարկենք եւ իր հետ կապված ի՞նչ խնդիրներ կարող են լինել եւ այլն մեր պրակտիկամ հաճախ է հանդիպում, երբ որ պացիենտը դիմում է արդեն իսկ բուժված արմատախողովակներով, ատամով, բայց ամեն դեպքում ունենում է գանգատներ։ Այդ դեպքում ռենգեն հետազոտում են կանոնում եւ դեպքերի մեծամասնությունում հայտնաբերվում է թերի կատարված արմատալիցք կամ ընդհանրապես չմշակված, ընդհանրապես բուժում չկատարած արմատախողովակ որը որ, որ արդեն հետագայում բերում է ատամի արմատի թարախակալման եւ արդեն ցավերի առաջացման ցավենտի մոտ, մասնավորապես այդ դեպքերում ցավի տեսակը լինում է կծելուց, ծամելուց եւ հաճախ ացենտը կարողանում է հենց մատնանշել, թե որ ատամն է ցավում, եւ մենք դրան անվանում ենք այսպես որ ատամի երկարացման սինդրոմ։ Դա կարող է ացենտին տվում է, թե այդ ատամը երկարել է, բայց դա նրանից է, որ կծելուց սուղ է կետ ատամը ցավում է եւ այդ զգացողությունն է լինում։ Հա։ <imitation> Ինչ ախտանշաններն ըկանում արմատախոovacների խնդիրների մասին։ Մի մասը նշեցի ախտանշանների առումով, դա ցավն է գծելիս, ծամելիս։ Այլ ախտանշաններ կարող են լինել, երբ որ ավելի սուրը process-ը ընթանում, օրինակ՝ այտուցի տեսքով, ջերմության բարձրացման տեսքով, երբ որ արմատը թարախակալվում է եւ թարախը սկսում է իր շուրջ բոլորը պատած ոսկրը քայքայել եւ քայքայելով սկսում է դուրս գալ բերանի խորոց։ Եվ այժմanak մենք վիզուալ արդեն արդ կարողանում ենք տեսնել այդ տարախի դուրս եկած հատվածը։ Բժշկական լեզվով մենք իրան անվանում ենք խողակ, որ ճանապար է բացում տարախը դուրս հոսելու համար։ դեպքերում Ա, դեպքերում, Որ դեպքերում է առաջեշտ ատամի խողովակների բուժումը եւ ինչու։ Ատամի խողովակների, արմատա խողովակների բուժումը առաջեշտ դեպքերում, երբ որ կան մի արթի բորբոքում կամ վերաբուժման կարիք կա, մասնավորապես այն դեպքերի, որը որ նախորդիվ նշեցի։ Վերաբուժումների դեպքում, այսինքն արդեն կիսատ կիսատ կատարած բուժված արմատաօվակների դեպքում ռենգենաբանորայում են, ենք դա տեսնում ենք, եւ եթե այդ этаպում մենք չբուժենք, այսինքն չկատարենք, չքանդենք նախորդ բուժակի կողմից կատարված արմատալիցքը, աթամնալիցքը եւ չմշակենք այնտեղ լիարժեք լրիվ չախտահանենք։ អប្ប プロცესը մարթանալով կարող է այնքան խորանալ, որ արդեն կարík լինի ատամը հերացնելու, որը որ բավականին որ մեծ ֆինանսական ծախսեր կառաջացնի პაციենտի մոտ, որព្រោះի այդ դատարկ ատամի հատվածը լրացնելու, մասնարպես ինտանտացիայի տեսքով կամ օրթոպեդիկ այլ լուսման տարբերակով եւ այլն։ Ինչու է վտանգավոր ատամնախողvakների թերի բujումը, նշեցի արդեն այդ առումով, ինչու է վտանգավոր արմատի ատամի հերացման հարց կարող է ծավալել։ Ինչպես կարող ենք հասկանալ, որ ատամնախողակների բուժումը կատարվել է թերի եւ արцоկ հետագա հնարավոր է շտկել։ Արմատախողակների բուժումը կատարվել է թերի, մենք դա օբյեկտիվ հետարտության արդյունքում են գնահատում, ռենգեն հետարտության արդյունքում, ինչպես նաեւ վիզուալ նայելով ատամի խորոչը արմատախողակի ներսի հատվածը, որովհետեւ լինում են դեպքեր, երբ որ պացիենտի մոտ գանգատներ են առաջանում, Ռենգենաբանն ու մենք կարող ենք տեսնել, որ կարծես թե արմատախողովակը ամբողջությամբ լծված է եւ նա առաջի հայացքից թվա թե ամեն ինչ նորմալ է եւ ամեն դեպքում առանձեջտար դարձ են գործիքային հետարտություն անցկացնել, որովհետեւ հաճախ կարելի հայտնաբերել ռենգենով լավ տեսք ունեցող ու ատամ, բայց փաստացի փափուկ ինչ որ նյութ լծված տվել արմատի մեջ եւ համապատասխանուն են արդեն միկրոբները այնտեղ կառաջանան եւ էլի բորբոքում կառաջացնեն հնարավոր է շտկել արդյոք, թե ոչ։ Իհարկե հնարավոր է շտկել ունենալով Արսենալում համապատասխան գործիքակազմ՝ դիատեպետելով հստակ էնդոդոնտիկ բուժան փորձի եւ ալգորիթմների։ Իհարկե վերաբուժումների դեպքում բուժան էֆեկտիվությունը նույնն է չէ, ինչ որ սկզբնական նյարդի հեռացման կամ բուժման process-ի ժամանակ եւ մոտավորապես գալի ասել 80%։ Մի քինում 80% չափ է բուժան էֆեկտիվությունը։ Ա, բավականին շատ խնդիրներ կարող է առաջանալ վերա առաջացնել վերաբujումը այն պատճառով որ պատկերացրեք արդեն մեկ բժիշկ աշխատել է այդ ատամի հետ եւ ինքն նույնը որոշակի դիտելիկներ փորձել է մշակել փորձել է բուժել այդ ատամը բայց մենք տեսնում ենք որ կիսա տե արված է բուժումը եւ մեծը հավանականությունը որ այդ բժիշկը արդեն այնտեղ փոխել ձևախախտել է ատամի արմատ արմատախողovacները եւ մեր նոր բուժում սկսելու ժամանակ մեծ է հավանականությունը որ մեր գործիքը կարող է կոտրվել կարող է կոտրվել կարող է մնալ արմատի մեջ որը որ լրացուցիչ բարդություն է համարվում իհարկե սան ու ինչի մասին մենք նախապես պարտավոր ենք ասել ո՞ patient-ներ և ասում ենք patient-ներին որպես իրենք իմանան, թե ինչի են գնում, հա, քանի որ թե տեթևողության արմով, բուժման տեթևողության արմով է դա բավականին ավելի երկար աշխատակ գենթադրում, թե լրացուցիչ բարդությունները առաջանցնելու տեսակետից են մեծ ռիսկերը, եւ այս դեպքում շատ կարեւոր է, որպեսզի մենք ռացենտի նախապես ասենք, որ գիտեք ինչ, այս դեպքերում ավելի մեծը գործի կոտրելու հավանականությունը, հավանական է, որ աշխատանքի ընթացքում մենք որոշենք, որ այլ կարիք չկա շարունակելու վերաբուժումը, որտեւ մեր տված օկուտը ավելի շատ չէ քան առաջացած վնասը։ ը մասնավոր դեպք քննարկեմ, դա իմաստաց օկուտի եւ վնասի հարաբերակցունից, օրինակ ենթադրենք ռացենտը դիմել է արմատում գործիկ է կոտրվել արդեն նախորդ բժշկ ժամանակ այլ բժշկի կողմից եւ որոշվել է ռացենտում որ ես ցանկություն ունի, որ եկեք ես գործիկը հանենք, որ ես գործիկ չունեմ արմատից մեջ, արմատից մեջ։ Ալի նման դեպքեր իհարկե հնարավոր լինում գործիկը հերացնել ատամից եւ վերաբուժանել՝ լիարժեք այդ ատամը ծառայի հետագայում, բայց լինում են դեպքեր, որ որոպեսի այդ գործիկը հերացվի է, արմատի մեջից, անհրաժեշտ է ճափից դուրս շատ արմատի հյուսվածք հերացնել, որպեսի տարածություն լինի աշխատելու եւ այդ գործիկը այնտեղից դուրս հանելու։ Դրան параգրաֆը, որով նման բան ենք մենք գնահատում, հասկանում ենք, որ Այս պահին այս ռոպեական, ասենց ասած, լավ արդյունքի համար կարելի է գործիքը հերացնել, հանել արմատի մեջից, բայց այնքան լայնացնել է դարմատը, որ մի քանի տարի կամ մի քանի ամիս հետո բարձրացելով բավարար հաստություն է դարմատը կարող է արմատը, կա կոտրվել։ Եվ արդյունքում կստացվի, որ ոսը այդքան տանջվեց, մի քանի անգամ եկավ, երկու-երեք ժամ աշխատանք արվում է այդ գործիքը անելու, բայց զուտ պատերը բարակ դերելու պատճառով կոտրվեց այդ ատանը։ Դրա համար շատ կարևոր է սոլոր հարցերը հաշվի առնել և բացատրել ո՞վ պացիենտին թե լավ թե վատ կողմերը։ Լինում են դեպքեր, որ հենց որոշում են որ քարիկ չկա գործիքը հերացնել արմատի մեջից, բայց հնարավորություն է լինում տվյալ գործիքի կողքով անցնել, արմատախողովակի այդ հատվածից միկրոբներին հերացնել, այդ կոտրված գործիքը, որը որ արմատի մեջը իրան լիարժեք ախտահանել եւ աթեն արմատալիզք անել, որը որ շատ հաճախ նույնքան էֆեկտիվ է Որքանոր որ եթե այդ գործիքը այլ պայմաններում հերաշնեինք էլի արմատալից կանենք, այնպես որ տարբեր են մոտեցումները եւ դա շատ կախված է կոնկրետ կլինիկական դեպքից։ Իրանց առանձնահատկությունները բժիշկն նրանում է որ շատ մանրակրկիտ, շատ հստակ պետք է պացիենտին նախապես ասել թե ինչ հնարավոր երկել, ելկեր սпасել, ըստ այլ ատամի վերաբժիշկ ժամանակ մեկ էլ մի քանի հարց էլի թերի բուժված արմատախողվակների մասին քննարկենք եւ որտե՞սի կարողանանք անցնել արդեն հաջորդ ծավալուն փուլին, հա։ Վերաբուժումների ժամանակ նաեւ հաճախ հանդիպում է ընդհանրապես չմշակված արմատախողվակը, որը որ կա տեսական գիտելիկներ, որտեղ որ նշված են միջին թվեր, օրինակ ասենք, այս ատոմը հիմնականում հանդիպում է այս տեսակի բնակչության մոտ, որը պետք է ունենա մեծամասնությամբ ասենք 4 նյարդ, նյարդ կամ 5 նյարդ, կամ 2 նյարդ, հա, տարբեր ատոմներ, տարբեր քանակի։ Եվ մեր իրականության մեջ դեպքերը փաստերը պաստ, ցույց են տալիս, որ հաճախ այդ հավելյալ նյարթը կամ 4-րդ նյարթը կամ 5-րդ նյարթը կամ ար հասարակ նյարթերը բաց են թողնվում, չեն մշակվում։ Օրինակ, մասնավորապես խոսենք վերին ծամիջ 6-րդ ատամի մասին, սեղանատամի մասին, արջևից հատված 6-րդ հշված 6-րդ ատամի մասին, որտեղ որ դեպքերիմ գերակշիռ մասում տվյալ ատամը ունենում է 4 նյարթ, բայց բժշկի կողմից 3 նյարթը։ Եվ այդ մեքնի արդը որը որ կա, չբujուջելու պատճառով միկրոբներ են զարգանում այնտեղ եւ տարախակալում է առաջանում եւ ինչպես բոլորըս գիտենք, իհարկե բժիշկներս, паցիենտները կամ այլ մարդիկ ասեմ, որ վերին հատվածից ամիջատամները հաղորդակցվում են նաեւ հայմորյան խորոշների հետ։ Հայմերան խորոշները դա մեր ծնվերին ծնոտի աչ եւ ձախ կողմերում դատարկ խորոշներ են, որոնք որ հաղորդակցվում են քտի խորոչի հետ։ եւ հնարավոր է ամտեղ բորբոքում առաջանա օտոմի արմատի բորբոքումը կարող է, է, է ելնել նաև այդ հատվածի բորբոքային процеսին եւ լինում են դեպքեր, որ սենց մեծ ինչ-որ բուժման պլաններ են նշանակվում ացենտներին, որ գիտեք, ձեր մոտ արմատն խորոչը բորբոքումած է, մեծ արտադրություն կա, բայց ինչ անենք, եկեք վիրահատենք, եկեք էս անենք, այն անենք, բայց ավելի լայն հետազոտությունը համակարգչային տոմոգրաֆիան նայելով եւ զննելով ատամը հասկանում ենք որ այնտեղ կա հավանաբար ատամ, որը որ կիսատ բուժված է եւ հաճախ այդ ատամը լիարժեք բուժելուց հետո այդ բոլոր խնդիրները նվերանում են եւ ոսպենտ առանց իր ադվելու, իրա հատվելու վերադառնում է իր լիարժեք բնականուն կյանքին։ Ուհ։ Կարծում եմ արմատախողովակների բուժման վերաբերյալ փորձեցի հնարավորինս ինֆորմացնել հնարավորինս խոսել թերի բուժման վերաբերյալ իրանք ինքը այնքան մեծ թեմա է, որը որ կարելի է շփոթներով խոսել եւ ողակի չվերջանա տվյալ թեման։ Ամենակարևոր բանը, որը որ պետք է ուշադրություն դարձնել բուժումներ վերաբուժումները անելին, դա անելիս, դա այն է, որ բժիշկը պետք է զինված լինի համապատասխան գործիքակազմով, հստակ տիրապետի ադամի անատոմիային, շատ լավ ուսումնասիրած լինի գիտական տվյալները, տարբեր առաջարկությունները, տարբեր հայտնի պարբերականների բժշկական հաստատությունների կողմից, որը որ կարողանա այդ բոլոր ինֆորմացիան համադրելով, նաև իր մանուալ փորձը համադրելով, ստանալի արժեք բուժում եւ պետքա ֆիքսենք նաեւ որ մեր հանրության կողմից արմատախողվակների բուժումը այդքանն էլ հստակ ընկալված չի։ Շատերը պատկերացնում են որ կարելի 30, 40, 40, 40, է աուգակի 30 րոպե, 40 րոպե ինչ որ աշխատանք անել նյերվերը հեռացնել Ու всё, ցավ antzով ամեն ինչ լավ է, հա, այն որ ասում, բժիշկան մա <th>-ը ես շուտ գնամ ներվա, էլ իմա تنس ասցը մա, սրան հանի, past փորձը ցույց է տալիս, որ այս դեպքերը ողորո դառնում են այլ բժշկի մոտ, վերաբուժման համար։ Եվ սովորաբար endodontic բուժումը կամ արմատահոգակների բուժումը տևում է 1 ժամից ոչ ապակ, ամենաթեթև դեպքերում օրջի աթամների, հա, օրինակ, իսկ արդեն ծամի չհատվածի աթամների դեպքում դա կարող լինել երկու կամ երեք այցելություն, յուրաքանչյուր այցելությունը կարող է տևել ժամուկեսից, ըստուպ մինչև 2.5 ժամ։ Եվ այդքան պետքա պացիենտը լինի բժշկի մոտ։ Եվ դա նորմալ է։ Ահա։ Կարծում եմ, edge-ը թերթենք թերի բուժված արմատախողվակների, հետաբերյալ եւ անցնենք վինիրների մասին որը որ ավելի հայտնի է լայն շրջանակներին հենց վինիրներ անվան맘 հայերենով ասած երես պատիչներ որոնք որ տարբեր նյութերից պատրաստված x նյութից պատրաստված կոնստրուկցիաներ են օртоպեդիկ կոնստրուկցիաներ որոնք որ ատամի արչեվի մակերեսից ֆիքսվում են սոսնձվում են ատամի էմալի կամ դենտինի էմալի վրա ինչի վինիրը եւ երբ է կիրառվում եւ ինչ նպատակով վինիրը դա կերամիկայից կամ լուսակարծացող կոմպոզիտից կամ բլոմբանյութից կամ ցիրկոնի երկօքսիդից պատրաստված արհեստական կիսապսակ է, այսպես ասած, սենց ասեմ, կամ երեսպատիճ, որը որ, որ օգտագործվում է էսթետիկ ստոմատոլոգիայում ատամի գույնը փոխելու, ռացենտի համար ավելի ընդունելի գույնով ատամը պատրաստելու Եվ երբեմն նայev ատամի թույլ թեկվացությունները հնարավորություն լինում վինիրների միջոցով շտկել։ Վինիրներն իշ տեսակներ կան, որոնք են դրանց տարբերությունները։ Վինիրների տեսակները եկեք տարբերենք իրਾਂց նյութի արտադրությամբ եւ թե ինչով են ֆիքսվում, ցեմենտվում ատամի վրա։ Այս նյութի արտադրության կան հիմնականը՝ պրեսկերամիկական, կետլով կերամիկական, կե, կերամիկական պատպեկերամիկայից պատրաստված վինիրներ։ Ցիրկոնի երկօքսիդից պատրաստված վինիրներ եւ կոմպոզիտային կամ լուսակարճացող պլอมբանյութով պատրաստված վինիրներ։ Այս բոլորը տարբերվում են գնային քաղաքականությամբ։ Ամենաէժանը դա կոմպոզիտային պլอมբանյութից պատրաստված վինիրներն են, հետո գալիս է ցիրկոնի երկօքսիդից պատրաստված վինիրները, իսկ հետո գալիս է արդեն կերամիկայից պատրաստված վինիրները։ Իրենց տարբերությունները նշեմ, որ տարբերվում են իրենց երկարակեցությամբ եւ գույնի փոփոխությամբ կամ ընդհանրապես գույնի չփոփովելով։ Օրինակ, կոմպոզիտիզ պատրաստված վինիրները իրանք չեն կարող ծառայել այնքան ինչքան կերամիկայից պատրաստված վինիրները։ որովհետեւ՝ ի տարբերություն կերամիկայի, կոմպոզիտը ժամանակի ընթացքում խամրում է իր գույնը, իր վրա հնարավոր է միկրոծակոտկեններ ավելանալ, Իրավիճը ավելի մեծ է հավանականությունը, որ միկրոբներ կարող են զարգանալ՝ ի տարբերություն կերամիկայի, որի արդյունքում էլ արդեն ինքը չեն իրան կարող։ Իրան չեն կարող դիտարկել երկարաժամկետ կտրվածքով լուսում։ Բայց հաշվի առնելով, որ տտեսապես ավելի էժան է, այն կարելի է, է դիտարկել ավելի կարճաժամկետ լուսումների համար։ Ա, Արդյունքում համ նշեցինք նյութի ցակումը, նաև նշենք, որ օրինակ Կերամիկական վինիրների համար մենք ավելի հնարավորություն ունենք ավելի بارակ պատրաստել այդ վինիրները, որովհետեւ իրանք ավելի بارակ լինելով հանդերձ նույնքան կարծր են, որքան որ մեզ էր անհրաժեշտ, իսկ օրինակ ցիրկոնից կամ կոմպոզիտից պատրաստված վինիրները ուղղակի տեխնիկապես հնարավոր չէ այնքան بارակ պատրաստել, որ իրանք ունենան համապատասխան ամրությունը եւ լույսեր մերուզած խնդիրը։ Եվ այդ համատեքստում քննարկելիս արդյունքում Ե քերամիկական վինիրների պատրաստման համար մենք հնարավորություն ունենք ավելի քիչ հղկել սեփական ատամը, որը որ, որ առողջության տեսակետից ավելի նախընտրելի է իհարկե։ Որոնք են վինիրների առավելությունները։ Առավելություններ եւ թերությունների վերաբերյալ մի փոքր ես նշեցի, առավելությունները ցենց վերլուծենք։ Մենք ինչ չխնդիր ենք ուզում լույսել։ Եթե պացիենտը դիմել է Իս ատամնաշարի գեղագիտական տեսքը իրեն բավարար չէ, ուզում է փոխել, տեսքը փոխել, գույնը փոխել, ձևը փոխել ատամնաշարի, ապա վինիրների առավելությունն այն է, որ առանց շատ հյուսվածքներ հrxjsելու, առանց շատ հյուսվածքներ հեռացնելու, մենք կարողանում ենք դա ապահովել ռացենտի համար։ Կան արդյոք հակացումներ տարիքային կամ առողջության պայմանավորված համանաֆակումներ։ Ոչ մի այն վինիրների դեպքում, այլ ցանկացած կոնստրուկցիա ատամի վրա պատրաստելու դեպքում կան ժամանակավոր հակացություններ, մասնավորապես բերանի հիգիենայի ոչ բավարար վիճակը, լնդի որբոքված կամ որբոքված վիճակը լնդի, արդյոք դա դարձելի է թե ոչ։ Դրան կարող են հանդիսանալ ժամանակավոր եւ մշտական հակացություններ կախված տվյալ ացենտի բերանի խորոչի վիճակից։ Տարիքային առումով հակացությունները առանցքը որպեսի վինիրները ընդհանրապես իմ խորտն վինիրները կիրառելու առումով որ վերջնական ատամի ձևավորման process-ը ավարտված լինի օրինակ կարող է մենք ունենանք 13-14 տարեկան երേഖը բնականաբար այդ դեպքում խոսք լինել չի կարող վինիրի մասին հա վինիրի մասին կարելի է խոսել ավելի հասուն չափահաս տարիքից հետո երբ որ կոնկրետ գුණափոխումներ կան ատամի վրա եւ դրանք հնարավոր չէ այլ տարբերակով ուղղել եւ միայն միակ տարբերակը մնացել է որ մենք հrxjsենք ատամը եւ իր վրա վինիր պատրաստենք։ Լինում են իհարկե դեպքեր, որ ատամն է ատամնաշարի ձևը մեզ հնարավորություն է տալիս որ առանց հrxjsելու պատրաստել իր վրա վինիր, բայց դա շատ ները դեպքի, շատ քիչ է նման դեպքեր հանդիպում, հիմնականում կարելի է լինում ատամից մի փոքր թեկուսած վերցնել, հrxjsել, որպեսզի պատրաստել վինիր ինչպես պետք է խնամել ատամները վինյուներիից հետո։ Վինյուներից հետո ատամները պետք է խնամել այնպես, ինչպես ու մենք խնամենք մեր սեփական բնական ատամները։ Ուշադիր խոզանակի օգտագործում, իռիգատորի օգտագործում եւ ատամնաթելիք իրարնում, ի տարբերություն իռիգատորի նշեմ, որ խոզանակն ու ատամնաթելը դա պետք է համարել առհասարակ վին եւ կաթի չ պարտադիր օգտագործման գործիքակազմ՝ յուրաքանչյուր խազացու կյանքում։ Արցյոք ցավոտ է վինյոների տեղադրման process-ը, ինչքան լավ, չանցնենք առաջ, այս հարցին պատասխանենք։ Վինյոների տեղադրման process-ը ցավոտ չէ, վինյոների տեղադրման process-ը արվում է ան, անզգայացման անեսթետիկի օգտագործմամբ։ Երբեմն էլ իննում են դեպքեր, որ վինյոների տեղադրումից հետո, քանի որ մենք վինյոը տեղադրման համար պետք է ստանանք լրիվ 4 միջավայր, հատուկ համակարգեր կան, որոնք կոչվում են rubber dam համակարգեր, տեղադրում են գատամի վրա, որպեսի ապահովենք 4 լինելը մեր աշխատանքային դաշտի եւ լնդին մի փոքր կարող ենք լինդը վնասել եւ տեղադրումից հետո հնարավոր է թեթեվ ինչ որ լնդի ցավը լինի паցիենտի մոտ, որը որ մի քանի ժամից կամ մաքսիմում 1 օր հետո լիարժեք կարող է վերանալ։ Ինչքան ժամանակ կծառայեն վինիրները։ Մենք պետք է ֆիքսենք, որ այս կյանքում հավերժ ոչինչ չկա։ Մարդու սեփական ատամները անգամ հավերժ չեն։ Իրենք ժամանակավոր են։ Իհարկե լավ հիգենայի, աշադիր խնամքի, աշադիր հետևելու շնորհիվ վինիրը կարող են ցառել ամբողջ կյանքի ընթացքում։ Բայց շատ կարևոր է թե տվյալ վինիրը ինչ նյութով է fix-ված, ինչ նյութից է բաղկացած, արդյոք վինիրը եւ սեփական ատամի միացման սահմանը լրիվ հարթ է եւ ամբողջությամբ ցեմենտով պատված է, թե այնտեղ ինչ-որ արանք կա, այս բոլորը կապ ունեն հետագա միկրոբների զարգացման, ապա քարեսի առաջացման եւ այլ աղտաբանական խնդիրների հետ։ Եթե այս ամեն ինչը չկա, եթե այդ ամեն ինչը շատ լավ որակով արված է եւ ֆիքսված է պահպանելով բոլոր անհրաժեշտ նորմերը, ապա ինքը կարա նաեւ ժամկետ չունենա ճիշտ խնամքի եւ նշած բոլոր քայլերի կիրառման դեպքում։ Հնարավոր է արцоգ տեղադրել միայն մեկ ատոմային վինիր։ Ինչ արկի հնարավոր է տեղադրել միայն մեկ ատոմային վինիր, ականց թե մենք ինչ խնդիր ենք ուզում լուծել։ Եթե հարևան ատոմները գունափոխված չեն, առողջ տեսք ունեն, ձևը մե պացիենտին բավարարում է եւ նորմալ է ինք իր տեսքով, ցենց ասած, ապա մենք այն ատոմը, որը որ դիտարկում ենք վինիր պատրաստել, ա ենթադրում ենք որ արդեն գունափոխված է եւ այլիշու քնիներ կա որ ուզում ենք վինիր պատրաստել։ Հաննա voilà փորձել այնպես գունային համադրություն ստանալ կերամիկայ եւ հարվանատամի էմալի հետ, որ ինքը գրեթե չտարբերվի աթմնաշարի մեջ, այնպես որ դա ոչ մի խնդիր իրենից չի ներկայացնում։ Ասած ինք փաստորեն մենք հասցրեցինք պատասխանել բոլոր հարցերին, իմ կարծիքով հարց-բաց չեմ թողել ես, կարծես թե այն ժամանակը, որը որ ֆիքսել էինք տեղավորելու, տեղավորվեցինք դրա դե� մեջ։ Ի դ եպ ասեմ, որ այսօր ստոմատոլոգների միջազգային օրն է։ Ու ես շնորհավորում եմ իմ բոլոր գոհերաներին այս Տոնի արդիվ, ցանկանում եմ իրենց բեղուն մասնագիտական գործունեություն եւ շատ-շատ-շատ-շատ հեշտ բուժվող պացիենտներ։ Ի ի տարբերություն մեզ արևմտյան հատվացի ստոմատոլոգիայի որտեղ որ անվանում են մեր մասնագիտությունը դենտիստ կամ դանտիստ, մեզ մոտ ինքը ավելի ներառական է եւ կոչվում է ստոմատոլոգիա եւ նաեւ կուզեմ օկտագործելով էս եթերը նշեմ որ հայաստանի հանրապետությունում ա ատամնաբույժ մասնագիտություն չկա եւ կա ստոմատոլոգ մասնագիտություն մենք ատամ չենք բուժում մենք բերանի խորոչի հիվանդություններով ենք զբաղվում եւ հաճախ նաեւ մեր գոհների կողմից են լսում ատամնաբույժ ատամնաբույժարան եւ այլն եւ այլն մենք ատամնաբույժ չենք մենք ստոմատոլոգ ենք, մենք ստացել ենք այդ դիտելիքները մեզ երկրում, որ կարող ենք զբաղվել բերանի խորոչի հիվանդություններով եւ ինքը շատ-շատ շատ ավելի ներառական է, քանստի այլ երկրներում, որտեղ որ dental history dentist դա ավելի շատ dental school-ի մակարդակի դիտելիքներ են եւ ավելի քիչ գործողությունների հնարավորություն ունեն ամդեղ տվյալ մասնագետները, քանստի մեր մոտ ստոմատոլոգները։ Լավ եղեք, առողջ եղեք, հաճախ ժպտացեք։ Ai, escana.